Պուտին-Փաշինյան Կրեմլի հաղորդագրության մեջ նոր ձևակերպումներ արվել։ Լրագիրը եմ ու գրում եմ։ Փորիս Կապանմայրուղու հատվածների փակման եւ վերաբացման պատմությունից հետո տեղի է ունեցել Պուտինի եւ Փաշինյանի հերախոսազրույցը։ Կրեմլի եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի հաղորդագրություններն այս անգամ նույնական են՝ ի տարբերություն նախորդների։ Երբ հայկական կողմի հաղորդագրությունում նշվում էին որոշակի պայմաններ՝ մասնավորապես Գերիների եւ Արցախի ինքնթիվ երաժյալ։ Մյուս ուշադրության արժանի հանգամանքն այն է, որ Կրեմլի հաղորդագրության մեջ ներառված էր Լեռնային Ղարաբաղի Կարգավորում Ժևակերպումը, ինչը չկար նախորդ հաղորդագրություններում։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի կարգավորման ակտուալ հարցերը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ի երկկողմ հայտարարություններով ամրագրված պայմանավորվածությունների իրականացման համատեքստում ինչպես նաեւ հայ-ադրբեջանական ճահմանի դիրող իրավիճակը ասվում է հաղորդագրության մեջ Բանն այն է, որ նոյեմբերի 9-ի Երաքագում հայտարարության ծորագրումից հետո Մոսկվան եւ Բաքուն հայտարարեցին, որ այդ փաստաթղթով Ղարաբաղի հարցը կարկավորված է։ Պուտինը Ղարաբաղը ճանաչեց որպես Ադրբեջանի տարածք։ Արցախի կարգավիճակի հարցն ՌԴԱԳՆ-ն համարած ոչ ակտուալ։ Այս պարագայում Որոնք են Լեռնային Ղարաբաղի կարկավորման ակտուալ հարցերը։ Երևանը մինչ կառավարության ծրագրի ներկայացումը ընդդում էր, որ Ղարաբաղի խնդիրը կարկավորված չէ եւ Հայաստանը հաղորդակցությունների բացման խնդիրը չ մի chance-ային դրամաբանությամբ սակայն կառավարության ծրագրին ներկայացնելիս Փաշինյանը հայտարարեց որ դրանում կտրուկ զեկավերպումներից խուսափել են բանակցային գործընթացին չխանգարելու համար կառավարությունը ծրագրային փաստաթղթում ըստ էության հրաժարվել է Արցախի քննքի կառկավորման հարցում պահանջներից եւ նախաձեռնություններից սпасելով մինսկի խմբի առաջարկներին գորիս Կապան ճանապարհին հատուկ գործողությունն ու Պուտին Փաշինյան զրույցի հաղորդագրությունը Նշանակում են, որ Փաշինյանը համաձայն է ընդունել պատերազմի արդյունքներն ու Հայաստանի Հանրապետության հանդեպ տարածքային պահանջները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը ճանաչել որպես Արցախի քննի կարգավորում, իսկ 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարությունը հաղորդակցությունների ապաշրջափակումը իրականացնել միջանկ្សային դրամաբանությամբ, ռուսական ուժայինների վերահսկողությամբ։ Նյութի աղբյուրը՝ Lera Girae։ Արսեն Թորոսյանն ընդարվել է Նիկոլ Փաշինյանի հետ։ Ժողովուրդ թորաթերթը գրում է. Հայաստանի հարավպետության առողջապահության երբեմնի նախարար, կառավարության աշխատակազմի նախագին ղեկավար Արսեն Թորոսյանի հետ ցեփական քաղաքական թիմը այն աստիճանի է գշտվել, որ անկամ խորհրդարանը ոչ ոք չի ցանկանում նրա հետ աշխատել։ Նա կառավարությունում աշխատելու տարիներին իր գործունեությամբ հասցրել է հենց թիմոն բազում թշնամիներ ձերք վերել։ Բանն այն է, որ Թորոսյանը նպատակե ունեցել 20-ին տեղի ունեցած ԱԺ արտահերտ ընտրություններից հետո զբաղեցել Հայաստանի հարապետության փոխվարչապետի պաշտոնը։ Սակայն անգամ Հայաստանի հարապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ է ենթարվել եւ ստիփացա ելել горձուղվել Հայաստանի հարապետության օրես դիրմարմին։ Այստեղ էլ մեծախորժակուներ զբաղեցնելու ԱԺ առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի պաշտոնը։ Սակայն ՔՊ խմբակցության ակնհայտ ցույց է տվել, որ ոչ մի դեպքում նախագահի ընտրելու Արսեն Թորոսյանին նա որոշել է չխայտարակվելու համար չարաճա Բայց Թորեսը նա կարծել է որ գոնե հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնը կստանձնի, սակայն ոչ միայն պաշտոն չեն տվել, այլև նա լինելով բուժիշք առողջապահության հանձնաժողովում անդամ չի դարձել։ Ինչ վերաբերում է ԱԺ առողջապահության մշտական հանձնաժողովին, ապա այստեղ անդամներն են անձինք, որոնք կապչուն են այդ Ահա եւ վերջ։ Շնորհակալություն Արծրուն Հովանեսյանին իր նվիրվածության անկեղծության եւ հայ ժողովրդին ցուցաբերած իր աշխատանքի համար։ Երանի բոլորը Արծրուն Հովանեսյանի նման նվիրված լինեին ճշմարտությանը։ Օգոստոսի 27-ին Արծրուն Հովանեսյանը սենսացիոն հայտարարությամբ հանդես եկավ, որից արդեն པར་զե դառնում, թե ինչի համար էին вороս շրջանակներ ամիսներ ի վեր կեղտոտ արշավանում այս մարտուտեմ։ Պատերազմից հետո կանգնում էին ու ճակատից ուղակի խոսքով ասում։ Հելլի իշխանություններին մեղադրել ու կստանաս համապատասխան ֆինանսական հնարավորություններ հայտարարել որ իշխանությունները ծախել են հողերն ու ասավոր պատերազմի սկզբան է տանուլ տված է եղել ու դու ոչ մի բանի ռոբլեմ չես ունենա քո մասին կյանքդ կհոգանք եւ քեզ կապահովագրենք ամեն ինչով հայտարարեց արծրուն հովանիսյանը գրառումը կատարել հայք, ու էր հայկ թորոյանը իր facebook-յան էջում ադրբեջանական զինված ուժերը կրակեն բացել կուտ յուղի ուղությամ ադրբեջանական զինված ուժերը 3-3 կողան ժամը 22-ից 23-ի սահմաններում կրակեն բացել եղարքունիքի մարզի կուտ յուղի ուղությամ հացությունը սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում հաստատեց Կութի Համանքապետ Սիմաչիչյանը։ Կրակել են հրաձգային զինատեսակներից կրակոցները եղել են եւ դիրքերի եւ բնակավայրերի վրա, ասաց նա։ Համանքի ռեկավարի հավաստման բարեբախտաբար տուժածներ եւ վնասներ չկան։ Նյութի աղբյուրը՝ lragira.am։ Արարատ Միրզոյանը կհանդիպի Սերգեյ Լավրովի հետ։ Հայաստանի Հարաբերութեան Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով կմեկնի Մոսկվա օգոստոսի 31-ին հանդիպելու Ռուսաստանի Դաշնության արտգ Սերգեյ Լավրովի հետ Գտնում է Ռուսաստանի ԱԳՆ պաշտոնական կայքը։ Արդգորց նախարարի պաշտոնում նշանակվելուց հետո Արարատ Միրզոյանն իր առաջին արտերկրյա ծի շրջանակերում Լավրովի հետ կքննարկի հարցեր, որոնք առնչվում են տարբեր ոլորտներում՝ հայ-ռուսական ճանաչցային հարաբերությունների զարգացման ուղված, հետագա հայերի ձեռնարկմանը, ընդհանուր ինտեգրացիոն միություններում ԱՊՀ-յում հապկում եւ ԵԱՏՄ-յում համագործակցության ընձնայմանը, ինչպես նաեւ ՄԱԿ-ում, հապկում եւ միջազգային կազմակերպություններում դիրքորոշում աշխունների կոորդինատացմանը։ ԿՔննարկ վիրուսաստանի Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից 2020 թվականի նոյեմբերի 9-ի եւ 2021 թվականի հունվարի 11-ին կնքված պայմանավորվածությունների իրականացման ընթացքը։ Այդ թվում եւ հումանիտար հարցերն ու հարավային Կովկասում տնտեսական եւ տրանսպորտային գափերի ապահճարճապակումը։ Ակնկալում ենք, որ Մոսկվայում կայանալիք բանակցությունները կնępաստեն Երևանի հետ դաշնակցային փողկորձակցությունը։ Տարածաշրջանում անվտանգության եւ կայունության ամրապնդմանը ազդում է ՌԴ ԱԳՆ հայտարարության մեջ Նյութի աղբյուրը լրագիր է։ ԱՄՆ-ն Աфghanստանի ցերանալուց հետո Օթանավակայանը կհանձնի Աֆغان ժողովրդին՝ PDDP։ Միացյալ Նահանգների զինվորականները Աфghanստանի ցերանալուց հետո Մայրախաղա Կաբուլի Օթանավակայանի վերاسկողությունը հանձնելու են Աֆغانստանի ժողովրդին։ Արմենպրեսի փոխանցմամբ այս մասին ճեպազրույցի ժամանակ հայտնել է ԱՄՆ PD դեպարտամենտի մամուլի քարտուղար Net Price-ը պատասխաներով հարցին թե ովքեր են ղեկավարելու օթանավակայանում եւ ապահովելու դրա անվտանգությունը։ Փրայսը հավելել է, որ մինչեւ օգոստոսի 31-ի ավարտը այնտեղ ամերիկացի զինվորականներ այլևս չեն լինելու։ Անդրադառնալով հարցին, թե արդյոք օգոստոսի 31-ից հետո օթանավակայանը փակվելու է կամ կրճատվելու են այնտեղ իրականացվող գործողությունները, նա պատասխանել է. «Ինչպես արդեն ասացի, մենք օթանավակայանը կհանձնենք աֆغان ճողովրդին, ապա մենք չենք որոշելու, թե ինչպես է այն աշխատելու»։ Նյութ գիրեը Մարտակերտ քաղաքներ թափանցած ադրբեջանցի զինծառայողի հետ կապված քրեական գործը փոխանցվել է քնչական կոմիտե։ Սույն թվականի օգոստոսի 27-ին ԱՀ ազգային անվտանգության ծառայության կողմից հարուցված Մարտակերտ քաղաքում հայտնաբերված ադրբեջանցի զինծառայողի հետ կապված քրեական գործը հետաքննության փուլն ավարտվելու հիմքով փոխանցվել է ԱՀ քնչական կոմիտե։ Իրականացվում է նախաքննություն։ Նյութի արբյուրը լրացիր եմ Սերժիկի վաչոն թքեց գրզոն ցծի հանեց նախկիներին տեսեք թե ինչ է կատարվել ամեն ինչի պատրաստ եմ Փաստաբան միայն նա չունի ես էլ փաստաբան ունեմ Խաչատուր Սուքիասյանը Սերժ Սարկսյանին մինչև 1998 թվականը իհարկե շատ խախալներ եւ անօրինականություններ կային, բայց քաղաքական համակարգել կար։ Այս մասին այսօր օգոստոսի 26-ին ազգային ժողովում լրակրողների հետ զրույցում ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության աջակմամոր Խաչատուր Սուքիասյանը։ Ամբողջ մաքսային համակարգում ինչքան մուտքեր եղեր են Արմեն Ավետիսյանի տարվել են ուրիշտեղ, ոչ թե բյուջե Գնացեք տասնյակ գործարաների հարցերեք ինչ է եղել այդ թվականներին։ Ոնց էին մարդկանց կեղեքում։ Մարդկանց տանում էին ազգային անվտանգության ծառայության եւ այն օրն էին գցում, որ կեղեքեին։ Ես երեք դեռ ավելի քիչ թիվ եմ հնչեցրել։ Ես անգամ դեպք գիտեմ, որ մեր պետական ոթանովը եկել է համապատասխան տեղից, որտեղ کازինո կա։ Այս տեղից մեշ շոկներով տարել են, որ վճարեն, որովհետեւ կարող է սխալալ հետո վճարել։ Խելոք թողմանան, չափերի մեջ մնան։ Եթե այստեղ մարտ են ուղարկում, որ Նիկոլ Փաշինյանի հասցեին բարերը օգտագործում, բոլորի մասին ամեն ինչտեղ յակենք, նշեց նա։ Անդրադառնալով Սերժ Սարկսյանի Փաստաբանի հայտարարությանը Խաչատուր Սուքիասյանի դեմ դատական հայց ներկայացնելու մասին, Սուքիասյանը նշեց, որ դրա համար ուրախ է։ Ամեն ինչի պատրաստ են Փաստաբան Միային նա Չունի, Փաստաբան եսել ունեմ։ Փաստաբանները կգնան եւ այդ գործընթացին կմասնակցեն։ Ես ամեն ինչն էլ հիմնավոր եմ ասում։ Իր ես քեզ բավարար է։ Եկած ժամանակ ու հետո մնացած իր ունեցվածքն էլ։ Հայաստանի հարապետությունը ոչ մեկի սեփականությունը չի։ Մի հատ էլ իրանքը հարցնենք, որ օտանը ով է ձերք ել։ Որ օտանը հայաստանի լավագույն տնտեսական միավորներից է ել։ Ես իր փեսային եմ տեսար երբ դեռ նոր պետք է դառնար փեսա։ Ասում էին, հերը պետական հիվանդանոցի ղեկավար է, գլխավոր բժիշկ։ Գլխավոր բժշկի տղան դառնում է տասնյակ հազար կառույցերի սեփականատեր, ընդ գծեցնա։ Դիտարկմանը թե նման պարագայում ինչու է Սերսարքսյանի հետ խնջու մասնակցում Սոքիասյան արձագանքեց ի՞նչ պետք է անեի նոր տարուն հravirum էին բոլոր գործարաներին իսկ ես ժամանակին գործարարային նյութի աղբյուրը 24 arminfo